Այս հաղորդաշարը հովանավորվում է Ջոյս Մայերի ծառայության ընկերների եւ գործընկերների կողմից։ Ինչպես ենք խոնարեցնում մեզ։ Մեր հոգսը Աստծո վրա գցելով եւ հավատալով, որ անկախ նրանից, թե ինչպես են վարվում մեզ հետ, ճիշտ թե սխալ, նա հոգ է տանում մեզ համար եւ կլուծի մեր խնդիրը։ Ես Ջոյս Մայերն եմ եւ հավատում եմ, որ Աստված կարող է բժշկել ձեզ ամեն բնագավառում։ Խաղաղության մեջ ապրելու համար անհրաժեշտ է խոնարհություն, որը քրիստոնեական առաքինություններից թերևս ամենադժվարն է ձեռք բերելու եւ պահպանելու համար։ Հպարտությունն էր, որ ստիպեց սատանային վայր ընկնել։ Եվ հավատացեք ինձ, նա փորձում է թակարդել մեզ նույն բանով։ Խոնարհություն նշանակում է լինել աննկատ, բայց ոչ այն բացասական իմաստով, որ մենք մտածում ենք։ Դա նշանակում է մնալ Աստծո կարող ձեռքի տակ, սպասել նրան, փոխանակ ինքնուրույն փորձելու ինչ-որ բան անել։ Թույլ տվեք հարցնել. ձեր կյանքում ում եք փորձում փոխել հենց հիմա։ Այո, փոքրիկ ցածր տրտունջներ։ Ձեր ամուսնուն, կնոջը, երեխաներից որևէ մեկին, ձեր մայրիկին, հայրիկին, հարևանին։ Դուք չեք կարող փոխել մարդկանց։ Դուք կարող եք աղոթել նրանց համար, բայց միայն Աստված կարող է ներքին աշխատանք կատարել։ Երբ սկսում ես աղոթել ինչ-որ մեկի համար, նկատի ունեմ անկեղծորեն աղոթել նրա համար։ Նախ եւ առաջ երբեք մի խնդրիր, որ Աստված փոխի ինչ-որ մեկին առանց խնդրելու, որ նախ նա փոխի քեզ։ Որովհետև դու չես ցանկանա սկսել քո աղոթքը հպարտության ոգով։ Աստված, փոխիր նրանց, փոխիր նրանց, փոխիր նրանց, փոխիր նրանց։ Ես լավ հիշում եմ, երբ աղոթում էի, որ Դեյվը փոխվեր։ Ես համառորեն աղոթում էի, բարձրաձայն խնդրում. Աստված, դու պետք է փոխես Դեյվին, ես չեմ կարող երկար դիմանալ, Աստված, դու պետք է փոխես նրան։ Եվ Աստված ասաց. խնդիրը Դեյվը չէ։ Ես մտածեցի, իսկ ով է այստեղ, միայն ես եմ եւ նա։ Կասեմ ձեզ, Աստված բացեց իմ աչքերը եւ ցույց տվեց, թե ինչ է նշանակում ապրել ինձ հետ, եւ ես 3 օր լաց եղա։ Այնպես որ նրանք, ովքեր ամեն ինչի համար մեղադրում են մյուսներին, գուցե 1 կամ 2 ժամ հատկացնեն եւ նայեն իրենց։ Գուցե ոչ։ Գիտեք, հեշտ է ուրիշներին մեղադրելը մեր խնդիրների համար։ Ամենի մեղավորը դու ես, քո մեղավորությունն է, ես այսպես չէի վարվի, եթե դու չվարվեիր այսպես։ Յուրաքանչյուր ոք պատասխանատու է իր վարքի համար, անկախ նրանից, թե ինչպես է մեկ ուրիշը վարվում։ Ամեն։ Թույլ տվեք ասել նաև հետևյալը. դադարեք ինչ-որ մեկին ձեր ուրախության համար պատասխանատու դարձնելուց։ Լսում եք։ Դու ինձ չես երջանկացրել։ Մտքի խոնարհություն է, եւ ինձ դուր է գալիս սա։ Ոչ թե քո մասին ավելի ցածր մտածելը, այլ քո մասին ավելի քիչ մտածելը։ Ես կկրկնեմ։ Խոնարհությունը նաև մտքի խոնարհություն է, այլ խոսքով դու չես մտածում քո մասին ավելի բարձր, քան հարկն է, դու չես մտածում, որ ավելի լավն ես, քան մյուսները։ Իրականում դու այնքան էլ հաճախ չես մտածում քո մասին, որովհետև դու զբաղված ես։ Մտածելով, թե ինչ կարող ես անել մեկ ուրիշի համար։ Եթե ուզում ես երջանիկ լինել, շատ չկենտրոնանալով ինքդ քեզ վրա, խնդրիր Աստծուց, որ օգնի քեզ ազատվելու եսասիրությունից։ Եվ դա հեշտ չէ։ Դա ծրագիր է ամբողջ կյանքի համար։
Բայց մեզնից ոչ ոք չի կարող լինել միաժամանակ եսասեր եւ երջանիկ։ Ես մտածում էի դու ես խնդիրը, դու ես խնդիրը, դու ես խնդիրը։ Նույնիսկ մտածում էի, որ երբեմն Աստված է խնդիրը, եւ անշուշտ Սատանան է խնդիրը, մենք սիրում ենք ամեն ինչի համար մեղադրել նրան։ Բայց ես էի խնդիրը։ Դա չէր նշանակում, որ բոլորն ամեն բան ճիշտ էին անում, բայց Սատանան սիրում է, երբ կարողանում է ստիպել մեզ նայել ուրիշներին եւ պարզել, թե ինչ է կատարվում նրանց հետ։ Որովհետև այդ դեպքում ուշադրություն չենք դարձնում նրան, թե ինչ է Աստված փորձում անել մեր մեջ կամ ասել մեզ։ Այնպես որ ոչինչ չի փոխվում։ Այսպիսով, խոնարհությունը ոչ թե ինքդ քո մասին ցածր մտածելն է, այլ ինքդ քո մասին քիչ մտածելը։ Աստված իմ, դուք չեք հոգնում անընդհատ ձեր մասին մտածելուց։ Եթե իմ կյանքի կենտրոնում միայն ես եմ, ապա ինչպիսի խղճուկ կյանք է դա։ Հիսուսը խոնարհեցրեց իրեն։ Գիտեք, երբ նա լվաց աշակերտների ոտքերը, դրանից ավելի ցածր աշխատանք չկար։ Տան մեջ ամենացածր կարգի ծառան կատարում էր ոտքերը լվալու աշխատանքը։ Հովհաննեսի 13-րդ գլխում կարդում ենք այդ գեղեցիկ պատմությունը, թե ինչպես է նա հանում իր հանդերձը, մեջքին գցում ծառայի սրբիչը, վերցնում ջրով լիտարան եւ ծնկի իջնում ու լվանում աշակերտների ոտքերը։ Եվ 17-րդ խոսքում գրված է. Եթե այս գիտեք, երանելի եք, թե որ այս անեք։ Եվ դա անպայմանորեն չի նշանակում, որ մենք պետք է վերցնենք ջրով լիտարան եւ լվանք բոլորի ոտքերը։ Նա խոսում է ծառայի վերաբերմունք ունենալու մասին, վերաբերմունք, որն ասում է. ինչ կարող եմ անել քեզ համար, ինչպես կարող եմ օգնել քեզ։ Ձեզնից քանիսն են ամուսնացած։ Շատ լավ։ Ինչ կլիներ, եթե ամուսնանալիս ձեր նպատակը դիմացինին երջանկացնելը լիներ։ Ծիծաղեք, որքան ցանկանում եք։ Բայց մենք սպասում ենք, որ ուրիշները երջանկացնեն մեզ։ Միթե ճիշտ չէ, մենք սպասում ենք դրան։ Դու ինձ չես երջանկացրել։ Հետևաբար, ես սկսում եմ մտածել այսպես. եթե ես հոգ չտանեմ ինձ համար, ապա ով կանի դա։ Աստված։ Համենայն դեպս դա այն է, ինչ նա ասում է։ Բայց դա վերապրելու համար դուք պետք է մի փոքր սպասեք։ Որոշ ժամանակ ոչինչ չի փոխվի եւ Սատանան կասի դա չի գործում։ Ավելի լավ է գնաս եւ ինքդ հոգ տանես քո մասին եւ ասես նրանց, որ քեզ հետ այդպես չվարվեն։ Եթե մտածում ես, որ կարող ես տրորել ինձ, ապա խիստ սխալվում ես։ Որովհետև ես չափազանց կարևոր եմ նման կերպ ինձ հետ վարվելու համար։ Հեյ, ես ունեմ հարազատներ դահլիճում։ Ես կարող եմ քարոզել սա, որովհետև ինքս վերապրել եմ եւ դեռ վերապրում եմ։ Ես անցել եմ այս ամենի միջով։ Երբ ունենում եք այնպիսի մանկություն, ինչպիսին ես եմ ունեցել, ձեռք եք բերում մի վերաբերմունք, որն ասում է. եթե ես հոգ չտանեմ իմ մասին, ոչ ոք հոգ չի տանի։ Եվ ես չէի վստահում ոչ ոքի, հատկապես տղամարդկանց։ Այնուհետև դու ամուսնանում ես, եւ եթե լրջորեն ես ընդունում Աստվածաշունչը, հանդիպում ես այս խոսքերին. որոնք ասում են կինը պետք է հարմարվի ամուսնուն։ Օ, մինչև հիմա զգում եմ այն ցավը, որ զգացի առաջին անգամ, երբ կարդացի այս խոսքերը։ Ես նույնիսկ չգիտեի, թե ինչպես արտաբերեմ հարմարվել բառը, ուր մնաց հարմարվեի։ Ես ցանկանում էի, որ բոլորը հարմարվեին ինձ։
Այնքան ցավոտ է հրաժարվել այդ ամենից եւ վստահել Աստծուն, որ նա հոգ կտանի քեզ համար։ Կարծում եմ սա այն է, ինչ իսկապես խնդրում եմ ձեզ անել այսօր երեկոյան։ Դադարեք վիճելուց, կռվելուց, մարդկանց վրա զայրանալուց, մարդկանց հետ վիճելուց եւ վստահեք, որ Աստված հոգ կտանի ձեզ համար։ Երբ զգում եք, որ ինչ-որ մեկը սխալ է վարվում ձեզ հետ, հավատացեք նրան, ինչ ասում է Աստվածաշունչը. Ես եմ քո պաշտպանը։ Աստվածաշունչը նույնիսկ ասում է, որ Աստված կհատուցի մեզ այն չարիքի համար, որ մարդիկ պատճառել են մեզ։ Բայց նա պարզապես չի վերադարձնում ձեզ այն, ինչ վերցրել են, նա վերադարձնում է կրկնապատիկը։ Կրկնապատիկը։ Ես անվանում եմ կրկնակի հատուցում քո նեղության համար։ Գիտեք, Հոբն անցավ իսկապես դժվար ժամանակի միջով։ Կարդում ես Հոբի գիրքը եւ մտածում ինչպես այդ մարդը դիմացավ։ Եւ նա արդար մարդ էր։ Բարեպաշտ մարդիկ միշտ չէ, որ ունենում են բարենպաստ հանգամանքներ։ Պողոսն ասաց, երբ փորձում եմ ճիշտն անել, չարը միշտ ներկա է։ Մենք գիտենք, թե ինչ է դա ճիշտ է։ Օ, Աստված, ես պարզապես փորձում եմ ճիշտ վարվել եւ ոչինչ չի հաջողվում։ Դա սատանային հայտնի միակ միջոցն է, որով նա շեղում է քեզ ճիշտ վարվելու ճանապարհից։ Նա ստիպում է քեզ մտածել, որ դա չի գործում։ Գիտեք, եթե հասկանաք սա, հրաշալի կլինի։ Երբ դուք անում եք այն, ինչ ճիշտ է, եւ այդ ընթացքում ոչ մի ճիշտ բան չի կատարվում ձեզ հետ։ Դուք փորձում եք հավատալ, որ Աստված հոգ կտանի ձեզ համար, եւ դուք սպասում եք, սպասում եւ ոչինչ տեղի չի ունենում։ Պարզապես սպասեք, որովհետեւ եթե կարողանաք սպասել Աստծուն, թույլ տվեք ասել, երբ Աստված որոշի շարժվել, դուք կտեսնեք բարեհաճություն, օրհնություն եւ բաց դռներ։ Աստված ձեզ համար կանի այնպիսի բաներ, որ հիացմունքից ձեր բերանը բաց կմնա։ Այս աշխարհում Աստված ինձ համար բացել է այնպիսի դռներ, որոնք տրամաբանությունից դուրս են։ Այսպիսով ինչպես ենք խոնարհեցնում մեզ, մեր հոգսը Աստծո վրա գցելով եւ հավատալով, որ անկախ նրանից, թե ինչպես են վարվում մեզ հետ, ճիշտ թե սխալ, նա հոգ է տանում մեզ համար եւ կլուծի մեր խնդիրը։ Ես չեմ խոսում այն մասին, որ թույլ տաք, որ ինչ-որ մեկը բռնություն գործադրի ձեր հանդեպ կամ հարվածի ձեզ կամ նմանատիպ վարք ցուցաբերի։ Ասածս դա չէ։ Այնպես որ այն, ինչ ասում եմ, մի ընդունեք համատեքստից դուրս։ Անշուշտ, Աստված չի ցանկանում, որ թույլ տաք, որ ինչ-որ մեկը հարվածի ձեզ։ Ես պարզապես խոսում եմ սովորական բաների մասին, որոնք կատարվում են բոլորի կյանքում։ Չգիտեմ ձեր մասին, բայց ես վերջապես հոգնեցի ինքս իմ մասին հոգ տանելու փորձերից։ Ուստի որոշեցի թողնել ինքնահոգատարությունը եւ մեծ խնջույք կազմակերպել։ Անշուշտ ես սովորեցնում եմ, որ մենք պետք է հոգ տանենք մեր մասին, բայց նկատի չունեմ, որ պետք է անհանգստանանք, թե ինչպես են բոլորը վարվում մեզ հետ, ինչ են մտածում մեր մասին եւ այլն։ Քանիսդ եք գիտակցում, որ կարող էիք ունենալ ավելի շատ խաղաղություն ձեր կյանքում, եթե դադարեցնեիք բոլորի վրա տպավորություն թողնելու փորձերը եւ այդքան շատ չմտահոգվեիք, թե ինչ են մտածում ձեր մասին։ Ինչ կասեք Հիսուսի խոնարհության մասին։ Ֆիլիպեցիների 2:8 կերպարանքով մարդու պես գտնվելով իրեն խոնարհեցրեց եւ հնազանդ եղավ մինչեւ մահ, այն էլ խաչի մահ։ Կարող եմ ուղիղ ասել ձեզ, որ անհնար է հնազանդվել Աստծուն առանց ցավի։
Որովհետև երբ Աստված առաջնորդում է մեզ անելու այն, ինչ չենք ցանկանում, մեր մարմնի յուրաքանչյուր մասնիկը աղաղակում է։ Ուստի երբ Աստվածաշունչը խոսում է չարչարանքի մասին, նկատի չունի այն տանջանքները, որոնք պատճառում են բնական աղետները կամ այլ սոսկալի երևույթներ։ Մենք չարչարվում ենք, երբ սաստիկ կերպով ուզում ենք խոսել, բայց հազիվ ենք կարողանում զսպել մեզ, քանի որ Սուրբ Հոգին մեզ ասում է. լռիր։ Եվ քո մարմինը տանջվում է. Հասկանում եք ինձ։ Գիտեք, իրականում մեծ բաները չեն, որ մեզ գցում են անախորժության մեջ։ Դրանք փոքրիկ բաներ են, որ կատարվում են մեր տներում, փակ դռների ետևում։ Կա մի հրաշալի խոսք, եւ ես դեռ իմ նշումների առաջին էջում եմ։ Ոչ, դեռ չեմ էլ հասել առաջին էջին։ Սրանք նախանշումներն են, որոնք ավելացրել եմ։ Հիմա կանդրադառնամ Սուրբ գրային վերջին խոսքին, որ պետք է օգտագործեի։ Ընդամենը 1 րոպե։ Սա այնքան հիասքանչ է։ Շատ լավ։ Հակոբոսի 3-րդ գլխում խոսվում է այն մասին, թե ինչպես է վեճը դուռ բացում ապստամբության համար։ 14-րդ խոսք Հակոբոսի 3։ Մենք կսկսենք 13-րդ խոսքից, Հակոբոսի 3:13, ընդլայնված Աստվածաշունչ։ Ով է ձեզանում իմաստուն եւ խելացի, թող իր բարի վարքով ցույց տա իր գործերը իմաստության զուսպ հեզությունով, որը իմաստության ճիշտ հատկանիշն է։ Բայց եթե դառը նախանձ եւ հակառակություն, այսինքն կռիվ, մրցակցություն եւ եսասիրական ձգտում ունեք ձեր սրտերում, մի պարծեցեք եւ սուտ մի ասեք ճշմարտության դեմ։ Այս իմաստությունը վերևից իջած չէ, այլ երկրավոր, շնչավոր եւ դիվական։ 16-րդ խոսք։ Ձեզնից ոմանք զարմանում են, թե ինչու ապստամբ երեխաներ ունեն, հիմա կասեմ։ Որովհետև որտեղ նախանձ եւ կռիվ կա, մայրն ու հայրը ամբողջ ժամանակ վիճում են, անհարգալից խոսքեր են ասում միմյանց մասին, կամ երեխաների ներկայությամբ, կամ հեռախոսով ինչ-որ մեկի հետ խոսելիս։ Մրցակցություն եւ եսասիրական ձգտում, այնտեղ անկարգություն, շփոթություն, աններդաշնակություն, ապստամբություն եւ ամեն տեսակի չար եւ պիղծ վարմունքներ։ Երեխաները ստեղծված չեն ապրելու մի ընտանիքում, որտեղ ծնողներն անդադար վիճում են միմյանց հետ։ Նրանք ուզում են իմանալ, որ դուք սիրում եք միմյանց, նրանք վստահություն են ձեռք բերում, երբ գիտեն, որ դուք սիրում եք միմյանց, եւ դա ստիպում է, որ հարգեն ձեզ, փոխանակ ապստամբելու այն ամենի դեմ, ինչ ասում եք։ Ես գիտեմ, որ այս երեկո մեծ ընթրիք եմ մատուցում ձեզ։ Օգտվեք, որքան կարող եք, ես խոստանում եմ, որ վաղն ավելի մեծ կլինի։ Բայց ուզում եմ կարդանք 18-րդ խոսքը։ Եվ մենք մի փոքր ժամանակ կհատկացնենք եւ կխոսենք այս մասին։ Այն կերևա էկրանին, եւ արդարության, որը Աստծո կամքին համապատասխանելն է մտքով եւ գործով, պտուղը, այնպես որ Աստված տալիս է մեզ իր արդարությունը, երբ ընդունում ենք Քրիստոսին, այն նվեր է մեզ։ Բայց պետք է լինի պտուղ, Աստված ցանկանում է պտուղ այն սերմից, որ ցանում է մեր մեջ։ Նա ցանկանում է բարի պտուղ, որն առաջանում է այն ժամանակ, երբ հնազանդվում ենք իրեն մտքով եւ գործով։
Ոչ թե այն ժամանակ, երբ շաբաթը մեկ անգամ հաճախում ենք եկեղեցի եւ նստում եկեղեցու նստարանին, նշումներ կատարում մեր Աստվածաշնչում, այլ երբ անում ենք այն, ինչ ասում է Աստվածաշունչը։ Եվ արդարության, որը Աստծո կամքին համապատասխանելն է մտքով եւ գործով, պտուղը, սերմի պտուղը, լսեք, խաղաղությունով է սերմվում նրանց կողմից, ովքեր աշխատում են խաղաղության համար եւ խաղաղություն անում իրենք իրենց եւ ուրիշների հետ։ Հավանաբար դուք գաղափար չունեք, թե ինչ է դա նշանակում, այնպես որ ես կբացատրեմ։ Դուք գալիս եք եկեղեցի կամ այսպիսի համաժողովի։ Մինչև այստեղ գալը ես չգիտեի, որ ձեզ պատմելու եմ այս ամենը։ Հիշում եմ, որ Սատանան ամեն կիրակի առավոտյան մի անախորժություն էր ստեղծում։ Երեխաներն իրենց անկարգ էին պահում, մեքենայի բանալիներն էին կորցնում, երեխաները չէին կարողանում գտնել իրենց կոշիկները, ինչևէ։ Սատանան այնպես էր անում, որ բոլորս վրդովված լինեինք տնից դուրս գալիս։ Պատճառն այն է, որ նա չի ցանկանում, որ դու գնաս եկեղեցի եւ ունենաս խաղաղություն։ Որովհետեւ եթե չունես խաղաղություն, ոչինչ չես ստանա այն ամենից, ինչ լսում ես։ Գրված է, որ խոսքի սերմը պետք է ցանվի խաղաղ սրտի մեջ, նրա կողմից, ով աշխատում է խաղաղության համար եւ խաղաղություն է անում, ուստի ես պետք է հասնեմ այստեղ խաղաղությամբ եւ դուք պետք է հասնեք այստեղ խաղաղությամբ։ Անկախ նրանից, թե որքան ենք ժպտում միմյանց եւ ասում «Փառք Տիրոջը», կարևորը սրտի վիճակն է։ Հիշում եմ, մի անգամ առջևի շարքում կանգնած երգչախմբի հետ երգում էի։ Գիտեք, դա հեշտ է, խոսքերն էկրանին են մեծ տառերով, դու կարող ես ասել դրանք։ Եվ մինչ Դեյվի կողքին կանգնած երգում էի, ես հանձնում եմ ամենը երգը, մտածում էի, եթե նա կարծում է, որ այսօր իր համար կերակուր են պատրաստելու, ապա սխալվում է։ Հիշում եմ, թե ինչպես էինք Դեյվը եւ ես վիճում եկեղեցու ամբողջ ճանապարհին, բայց հենց տեսնում էինք առաջին մարդուն, ասում էինք. «Օ, փառք Աստծուն»։ Օ, ինչպես եք, հրաշալի, շնորհակալություն, Հիսուս, ամեն բան հրաշալի է։ Եթե նա մտածում է, որ այսօր իր համար կերակուր են պատրաստելու, ապա խիստ սխալվում է։ Այնուհետև նստում էինք մեքենան եւ վիճում տան ճանապարհին։ Հետո զարմանում էինք, թե ինչու չենք օրհնվում։ Ի վերջո մենք տասանորդ էինք տալիս։ Ի վերջո ես եկեղեցի եմ հաճախում, ամեն օր Աստվածաշունչ եմ կարդում, տասանորդ եմ տալիս, ինչու չեմ օրհնվում։ Որովհետև դու վիճում ես։ Դու բարկացած ես 10 մարդու վրա։ Ձեզնից ոմանք նույնիսկ եկել են այստեղ ինչ-որ մեկի վրա բարկացած։ Ես չեմ խնդրի, որ ձեռք բարձրացնեք։ Խոստանում եմ, որ երբեք բարկացած չեմ կանգնի այս ամբիոնի մոտ։ Երբեք։ Միևնույն է, թե որքան հպարտություն ստիպված կլինեմ մի կողմ դնելու, որքան մարդուց ստիպված կլինեմ ներողություն խնդրելու, ես դա չեմ անի։ Դուք էլ հաստատուն որոշում կայացրեք, որ երբեք չեք գնա խոսքը լսելու առանց խաղաղությամբ լի սրտով եւ առանց ներելու նրանց, ում դեմ որևէ բան ունեք։ Սատանան հավատացյալների կյանքում գործելու ավելի մեծ հնարավորություն է ստանում նրանց չներման, քան որևէ այլ բանի միջոցով։ Հուսով ենք, որ վայելեցիք այսօրվա հաղորդումը։ Խնդրում ենք կապ հաստատել մեզ հետ կամ այցելել joycemeyer.org կայք ձեր աղոթքի խնդրանքները փոխանցելու կամ մեզ հետ համագործակցելու համար։ Այս հաղորդաշարը հովանավորվում է Joyce Meyer-ի ծառայության ընկերների եւ գործընկերների կողմից։